Երկրի մայրամուտը խորանում է։ Վահան Հովանիսյանի նախազգուշացումներից ընդհանրապես մի քանի տարի անց, այսօր դաշնակցական գործչի մահվան տարելիցն է։ Ներքին ամրությունը անվտանգության կարևոր գործոն, Վահան Հովանիսյանի խոսքերն են։ Դեկտեմբերի 28-ը Հայ-Ղափողական Դաշնակցության բյուրոյի անդամ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, մտավորական, պատմաբան, քաղաքական գործիչ Վահան Հովանիսյանի հիշատակի օրն է։ Նա անգնահատելի ավանդ ունի հայոց անկախ պետականության կերտման գործում և ազգային ազատագրական պայքարում։ Նա մեծ հայրենասեր էր, փորձառու քաղաքական գործիչ, հմուտ դիվանագետ, լավ ու բարի անձնավորությունով մեծ հարգանք էր վայելում Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Վահան Հովանիսյանի մասին է Մեղրի Ղուկասյանի տեսանյութը։ Երկրի մայրամուտը սկսեց խորանալ Վահան Հովանիսյանի նախազգուշացումներից ընդամենը քանի տարի անց։ Կյանքի վերջին տարիներին կանխազգում էր մեր գլորումը դեպի կործանարարային կետը, որտեղից վերադարձ չի լինելու։ Եթե ողջ լիներ, պարզ չէ, ինչպես կփորձեր կասեցնել սրընթացանկումը։ Բայց միանշանակ ոչ մանանաներ էր խոստանալու, ոչ էլ իրեն փրկիչ էր հռչակելու։ Ինտելեկտուալ քաղաքական գործիչը ներկայ իշխանության ձևակերպած նախկիններից էր, որի կոչ ու անխնակ հնադատությունների թիրախում էին նույն այդ նախկինները ՀՀՇ-ից մինչև ՀՀԿ։ Ես ուզում եմ ուղղակի հարց ուղղել իմ սիրելի ընկերոջը, պարոն Աշոտյանին, նրա հարևան պարոն Թովմասյանին, մի շարք այլ նախարարների և կառավարության անդամների, դուք որ առանձին մի տեղ ձեր թեկնածությունը ընտրությունների ժամանակ դնեք, ու ձեզ չպաշտպանի Հանրապետության նախագահը, ձեզ չպաշտպանի հովի կարգամիչը, ձեզ չպաշտպանի դատախազը, ոստիկանապետը և հայկական բանակը, դուք քանի ձեն կհավաքեք, ձեզ այնքան կծեծեն դալաններում, որ դուք ոչ միայն ազգային ժողովում չեք, այլ դուք կարտագաղթեք։ Վահան Հովանիսյանը քննադատում էր նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, նրա գլխավոր սխալը համարում այն, որ ռիսկի չի դիմել իշխանությունը արմատապես փոխելու համար, չի ցանկացել իր հենարանը դարձնել այն անկախ քաղաքական ուժերին, որոնք իրենց չէին արատավորել Տեր-Պետրոսյանական վարչակարգի հետ համագործակցությամբ։ Արդյունքում Քոչարյանը զրկվել էր իրական քաղաքական աջակցությունից, իսկ նախկին ՀՀՇ-ականներից շատերը և նրանց արբանյակները կերպարանափոխվել հանրապետականների։ Տեսել ենք թե իրենց պահվածքը, թե իրենց դավանանքները, տեսել ենք ինչպիսի արագությամբ են փոխվում կուսակցական տարբերանշանները նրանց պիջակների վրա։ Բայց նրան ոչ մեկը չէր թշնամանում, այլ հիանում էին նրա լայնախոհությամբ, վայելում էր և համախոհների, և հակառակորդների, և թե հասարակության հարգանքը։ Հարցազրույցներից մեկում նշել էր, չէր զբաղվի քաղաքականությամբ ու կուսակցական կյանքով, եթե չլիներ Ղարաբաղյան շարժումը։ Շատերին ծանոթ չի, որ նաև ունեցել է մարտական ուղի Շահումյանից սկսած, և մի դրվակ տիասեն, որ մենք ինքներս 93-ին, երբ որ մասնակցում էինք Մարտակերտի ազատագրման մարտական գործողություններին, լինելով բյուրոյի անդամ, ընկերների հետ եկել էր մարտական դիրքեր այցելու, նաև իր ազատամարտիկ ընկերներին ներեցուկ լինելու։ Երբ կեղծ մեղադրանքներով ճաղերից այն կողմ էր Դաշնակցության Հայաստանի առաջին գերագույն ժողովը, նրան է ընտրում ղեկավար կազմի անդամ, հետոն տրվում է ներկայացուցիչ, նա իր անմնացորդ նվիրումն է բերում Հայաստանին, ազգին ու կուսակցությանը։ Վահան Հովանիսյանը մասնավորապես խորապես հասկանում էր, որ այն ինչ որ կոչվում է Հայաստանի հանրապետություն, այսինքն պետություն, շատ ավելի ցուցանակային բնույթ ունի, քան ազգային բովանդակություն։ Ազգային բովանդակություն կնշանակեր ազգային մտածողություն, ազգային ռազմավարություն կյանքի բոլոր ասպարեզներում, որի մասին նաև Վահաններ խոսում, և որը գոյություն չուներ։ Այնիշ մեր թշնամին ապրում էր դրանով։ Նրա մտքերը առաջ էին իր ժամանակից, ոչ միայն չեն կորցրել այժմականությունը, այլև թվում է, թե հենց ներկա աննախանձելի օրերն են նկարագրում։ Քիչ է գիտեք միտինգում ասել, բոլորին ձեռք ենք մեկնում, դե մեկնեք, դե մեկնեիք, պետք է վերջապես որոշ հարցեր լուծել կոնսենսուսով, չի կարելի միշտ ասել, մենք շատ ենք, մենք մեծամասնություն ենք չնշող, ուրեմն մեր խոսքը միշտ ճիշտ է, այդպես չի լինում, միշտ չէ, որ մեծամասնության խոսքը ճիշտ է, շնորհակալություն։ Մեղրի Ղուկասյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։